Հայաստանում հուլիսի 28-ի ժամը 11:00-ի դրությամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 280 նոր դեպք, առողջացել է 99 քաղաքացի։ Ադրբեջանական զինված ուժերի ստորաբաժանումների կողմից հուլիսի 28-ին ժամը 03:40-ի սահմաններում հերթական անգամ սադրանքի և հրադադարը խախտելու պատճառով հայ-ադրբեջանական սահմանի հյուսիս-արևելյան հատվածում ընթացող մարտերում երկու կողմից էլ կան կորուստներ։ Գերատեսչությունից նաև հայտնում են, որ գործողությունները սկսվել են Ռուսաստանի Դաշնության մայրաքաղաք Մոսկվայում նախատեսվող բանակցություններից առաջ։ Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը Գեղարքունիքի մարզի Վերինշորժա գյուղից և Սարատեղի կոչվող քաղաքացիական բնակավայրից ահազանգեր է ստացել այն մասին, որ ադրբեջանական զինված ուժերը հուլիսի 28-ի վաղ առավոտյան ժամը 03:30-ից 03:40-ի սահմաններում սկսել են ինտենսիվ հրաձգություն, այս մասին Թաթոյանը տեղեկացրել է Facebook-ի իր էջում։ Բոլոր ահազանգներն այն մասին են, որ ադրբեջանական զինծառայողները կրակում են հենց իրենց բնակավայրերի ուղղությամբ։ Ըստ բնակիչների գյուղի ուղղությամբ կրակոցները կանխվում են միայն Հայաստանի Հանրապետության զինված ուժերի պատասխան կրակոցների շնորհիվ։ Մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմը վերջին օրերին պարբերաբար է բնակիչներից ստանում ահազանգեր, որ ադրբեջանական զինծառայողներն անընդհատ կրակոցներ են արձակում Գեղարքունիքի մարզի Վերինշորժա և Ղուտ գյուղերի ուղղությամբ, խաթարելով ողջ գյուղի խաղաղ կյանքը։ Այդ կրակոցներն ամեն անգամ հնարավոր է լինում կանխել միայն Հայաստանի Հանրապետության զինված ուժերի պատասխան կրակոցների շնորհիվ, հայտնել է Թաթոյանը։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունը հայտարարություն է տարածել հայ-ադրբեջանական սահմանի հյուսիս-արևելյան ուղղությամբ տեղակայված հայկական դիրքերի ուղղությամբ Ադրբեջանի զինված ուժերի կողմից ձեռնարկված հարձակման վերաբերյալ։ Հայտարարության մեջ ասվում է. Ադրբեջանի կողմից Հայաստանի տարածքային ամբողջականության դեմ ուժի կիրառմանն ի պատասխան Հայաստանի Հանրապետության գործի կդնի միջազգային իրավունքով վերապահված իր ռազմաքաղաքական ողջ գործիքակազմը։ Խստորեն դատապարտում ենք տարածաշրջանային խաղաղության և անվտանգության դեմ ուղղված ադրբեջանական կողմի ռազմական գործողությունները։ Իրադրության հետագա սրման ամբողջ պատասխանատվությունն ընկնում է Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարության վրա։ Հայկական դիրքերի ուղղությամբ հարձակում նախաձեռնած ադրբեջանական ստորաբաժանումները ժամը 09:20-ի դրությամբ տալով կորուստների հետ են շպրտվել իրենց ելման դիրքեր, ինչպես հայտնում է Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունը, փոխհրաձգությունը այդ ժամին դեռ շարունակվում էր։ Հայ-ադրբեջանական սահմանի մնացած հատվածներում իրադրությունը կայուն է, գտնվում է Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ստորաբաժանումների լիարժեք վերահսկողության ներքո։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը հայտնել է, որ ընդունել է Ռուսաստանի առաջարկը Հայաստանի հետ սահմանին կրակը դադարեցնելու վերաբերյալ։ Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորքերի հրամանատարության միջնորդությամբ ձեռք է բերվել պայմանավորվածություն հյուսիս-արևելյան ուղղությամբ հայ-ադրբեջանական զորքերի շփման գծում հրադադարի ռեժիմի վերականգնելու վերաբերյալ։ Այս պահին նշված պայմանավորվածությունը հիմնականում կատարվում է, այս մասին հաղորդագրություն է տարածել Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունը։ Ֆրանսիան քաղաքական գործընթացների վերսկսման կոչ է անում Հայաստանին և Ադրբեջանին, որը պետք է լինի արդար և չպետք է տեղի ունենա ուժի կամ այլ ազդեցության ներքո։ Էրեբուն հունագիտական պեղումներն ավարտելու կապակցությամբ տեղի ունեցած ասուլիսի ժամանակ այս մասին ասաց Հայաստանում Ֆրանսիայի դեսպան Ջոնաթան Լաքոթը։ Հուլիսի 28-ի գիշեր ադրբեջանական զինված ուժերի կողմից իրականացված սադրանքին դիմակայելու ընթացքում զոհվել են ավագ լեյտենանտ Հայկ Հովհաննեսի Գևորգյանը, շարքային Կորյուն Արայիկի Հարությունյանը և շարքային Դավիթ Գառնիկի Քոչարյանը։ Այս մասին հայտնել է Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունը։ Ադրբեջանական դատարանը ավարտել է շինծ ու մեղադրանքներով հարուցված քրեական գործերով երկու հայ ռազմագերների դատավարությունը, վկայակոչելով ադրբեջանական լրատվամիջոցները Բաքվի դատարանը երկու հայ ռազմագերների դատապարտել է 15 տարվա ազատազրկման։ Դավիթ Դավթյանին և Գևորգ Սուջյանին Ադրբեջանը մեղադրում է լրտեսության և սահմանի ապօրինի հատելու մեջ։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունը հայտնում է, որ ադրբեջանական ԶՈՒ կողմից իրականացված սադրանքի հետևանքով հայկական կողմի վիրավորների ճշգրիտ թիվը 4-ն է։ Ներկայացում է Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության տարածած հաղորդագրությունը։ Ճշտված տեղեկություններով հուլիսի 28-ին ադրբեջանական ԶՈՒ կողմից իրականացված սադրանքի հետևանքով հայկական կողմի վիրավորների ճշգրիտ թիվը 4-ն է։ Ժամը 13:00-ի դրությամբ իրադրությունը հայ-ադրբեջանական սահմանի Գեղարքունիքի հատվածում կայուն է։ Կրակի դադարեցման պայմանավորվածությունը հիմնականում կատարվում է, սահմանի մնացած հատվածներում իրադրությունը հարաբերականորեն հանգիստ է։
Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության վարչական համալիրում հուլիսի 28-ին Պաշտպանության նախարարության Պաշտպանական քաղաքականության և միջազգային համագործակցության գլխավոր վարչության պետ Լևոն Այվազյանն ընդունել է Հայաստանում հավատարմագրված օտարերկրյա դեսպանությունների ռազմական կցորդներին, այս մասին հայտնեցին Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի վարչությունից։ Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի նախագահ Արգիշտիկ Քարամյանն ընդունել է Հայաստանի Հանրապետությունում Ռուսաստանի Դաշնության արտակարգ և լիազոր դեսպան Սերգեյ Կոպյուրկինին, այս մասին հայտնեց Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժնից։ Հանդիպման ընթացքում քննարկել են երկու երկրների իրավապահ մարմինների համագործակցությանը վերաբերող հարցեր։ Սույն թվականի սեպտեմբերի 16-ին Հայաստանը ստանձնելու է ՀԱՊԿ նախագահությունը սրանից բխող բոլոր հետևանքներով։ Այս մասին այսօր Առաջի լուրեր ԿՏՄ-ի հետ զրույցում հայտարարեց Ազգային ժողովի արտաքին հարցերի հանձնաժողովի նախագահ Ռուբեն Ռուբինյանը։ Այն հարցին, թե արդյոք Հայաստանը կրկին կդիմի ՀԱՊԿ-ին, Ռուբինյանը պատասխանել է, որ գործընթացը շարունակվում է։